Ես հավատացած եմ, որ Էմանուել Մակրոնը հիացած չի, դա իմ անձնական կարծիքն է, Նիկոլ Փաշինյանի անձով, բայց որպես Հայաստանի ղեկավար, որին հայ ժողովուրդը պաշտում է Հիսուս Քրիստոսից ավելի, Նիկոլ Փաշինյանին, այո, ջերմ հարաբերությունների մեջ է, որ նստում եւ նվագում է, Հայաստանի հանդեպ վերաբերմունք է էլի ցույց տալիս։ Այսինքն սա է խնդիրը։ Բայց ես նաև սա էլ ասեմ, եթե հայ ժողովուրդը Նիկոլ Փաշինյանին հեռացներ իշխանությունից, ստիպեր, որպեսզի հրաժարական տար Նիկոլ Փաշինյանը, եւ ամբողջ ժողովուրդը դեմ լիներ Նիկոլ Փաշինյան, կամ լավ, ամբողջ ժողովուրդը չէ, ժողովրդի մեծ մասը։ Նույն Ֆրանսիայի նախագահը, վստահ եմ, նրան հեռացրած ղեկավարի հետ լրիվ նույն հարաբերությունների մեջ կլիներ։ Հաշվի կնստել հայ ժողովրդի որոշման հետ։ Անհնար է, որ չնի, բայց այսօր հաշվի է նստում, որ Փաշինյանի հետ այդպիսի հարաբերություններ է անում։ Սա Փաշինյանի անձի ձեռքբերումը չի, ոչ էլ քաղաքական գծի։ Սա հայ ժողովրդի որոշումն է։ Հայ ժողովրդի ընտրությունն է։ Վաղը Հայաստանը կառավարելու է որևէ ադրբեջանցի, այդ ադրբեջանցու հետ են այդպես լինելու։ Ամբողջական հաղորդումը դիտեք մեր YouTube-յան ալիքում։